Հայ մարտիկի հերոսությունն իր կերպարում ամփոփած զինվորը պատերազմի օրերին ոգեշնչման աղբյուր դարձավ։ Ալբերտի այս նկարները, ինչպես պարզվեց հետո, վերջիններից էին։ Վերջին ակնթարթները մարտի դաշտում ի պաշտպանություն հայրենի հողի։ Սեպտեմբերի 15-ը լուսանկարի հայտնի տղայի Ալբերտ Հովանիսյանի ծննդյան օրն է։ Ինքը այսօր դարձավ արդեն 20 տարեկան, ինքը իմ համար ողջալ։ Ուղղակի ֆիզիկապես մեր հետ չէ։ Եթե Ալբերտն այս պահին այստեղ լիներ, կցանկանար, որ ծնունդը համես նշեինք, շարունակում է հայրը։ Մանուկ հասակում դե բնականաբար նշում ենք այնպես, ինչպես բոլոր ընտանիքները։ Իսկ արդեն ավելի պատանի ժամանակ ինքը իր ընկերական շրջապատում ժամը 12-ին, դե իհարկե 12-ով խոսքներ ընտանիքում, դրանից հետո արդեն ինքը իր ընկերական շրջապատում, երբևիցե մենք չենք մտածել, որ չէ, պետք է տանը նշենք, այսպես նշենք, չէ, թողել ենք իր հայցողության վրա։ Ալբերտի մորու հոր կողքին քույրն է փոքրիկ Լիան։ Չէր սիրում ընդհանրապես պատերազմ, բայց սիրում էր գնալ բանակ, այսինքն ուզում էր գնալ, չէր վախենում պատերազմից։ Ալբերտի ծնողները խնդրում են նրան հիշել որպես անսահման լավատեսի։ Ինքը լավատես էր շատ իրոք, հումորի մեծ զգացում ուներ, իրեն ճանաչողները առաջինը դա կփաստեն, որ ինքը ինչքան մեծ հումորի զգացում ուներ։ Ալբերտին ճանաչողները այն տղաները, որոնց հետ միասին նա կռիվ տվեց, այդպես էլ ասում են՝ հումորով էր ու խիզախ։ Եթե չլներ, ասենք, Ալբերտ այդ ուժը, դուխը, այդ եղանդը, արտական ոգին, հաստատ մենք էլ չենք կարակղվենք։ Ուսումնական զորամասից նշանակվել է մեր մոտ, եւ մոտ 2 ամիս սարայել է ենթակայության զորամասում, կմնութագրեմ իրան որպես համեստ, խելացի, կարգապահ, զինծառայող։ Զինվորի ծննդյան օրը նրան նվիրված գրքի շնորհանդեսն է։ Էջերում կտեսնենք զավակին, զինծառայողին ու Աստծուն հավատացող Ալբերտին։ Մի հետաքրքիր բան կար, որ սրտից շատ է կպել, երբ հարցուրբից Ալբերտը հարցեր է տալիս Աստվածաշնչի մասին, վերջում հետաքրքիր մի խոսք է ասում։ Ասում է հարցուրբ, իմացեք, որ ինչ էլ Աստված որոշի ինձ համար, ես վստահում եմ նրան։ Պատերազմի սիմվոլ դարձած զինվորին հնարավոր կլինի նաև տեսնել ու լսել ներբեռնված հավելվածի միջոցով։ Մյուս անակնկալը Ալբերտի պատկերով հրետանավոր անվան փուշանվերն է, այն կնվիրեն բարձրաստիճան զինվորականներին։ Ծնողների վիշտը ծանր է, բայց հոր խոսքով հպարտությունն ավելի մեծ է, հերոս տղա է ունեցել։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։